Թեղուտ ընկերության հիմնական շինարարական տեղամասերից մեկում հանքարստացուցիչ ֆաբրիկայում ընթացքի մեջ են շինմոնտաժային աշխատանքները։ Այս պահին այստեղ կատարվում է մետաղական կոնստրուկցիաների մոնտաժում եւ բետոնային աշխատանքներ։ Խոշոր ջարդման տեղամասն է, որը շենքը կառուցված է լրիվ, այսօրվա դրությամբ սարքավորումներին ենք սպասում, որ տեղադրենք։ Ներքևը պահեստային մասն է անկախարի, որը մետալական ստրուկցիայի մոնտաժի ընթացքում է։ Հիմա մեր շսկող գտնվող շինությունը մանրեցման տեղամասն է, որի վրա դրվում են աղասները, արդեն տեղադրվել են, մոնտաժային աշխատանքներ են գնում, ու զուգահեռ մետալական ստրուկցիան կառուցվում շենքի շարունակությունը։ Դրա շարունակությունը ֆլոտացիոն բաժանմունքն է, որում շենքը արդեն կանգնած է։ Շինարարական աշխատանքների զուգընթաց կատարվում է նաև հիմնական սարքավորումների մոնտաժման աշխատանքներ։ Տեղացիների հետ աշխատում են նաև արտերկրից հրավիրված մասնագետներ։ Մասնավորապես աղացների մոնտաժման աշխատանքներն իրականացնում են Հարավաֆրիկյան Հանրապետության Էփելշմիտ ընկերության մասնագետները։ Ֆոտոմեքենաների մոնտաժման աշխատանքներին մասնակցում են Իսրայելից հրավիրված մասնագետները։ Ինչպես տեսնում ենք, մանրացման տեղամասը արդեն ընթանում է աղացների մոնտաժման աշխատանքները։ Տեղադրվելու են երկու աղաց, առաջի փուլում դա խոնավ ինքնաղաց մեքենան է եւ գնդիկավոր աղաց է։ Նույնպես ընթանում են հիդրոցիկլոնների հիմքերի աշխատանքները, կառուցման աշխատանքները, նաեւ ընթանում են ֆլոտոմեքենաների մոնտաժման աշխատանքները։ Հանքահարստացուցիչ ֆաբրիկայի պետը նշում է, որ ֆաբրիկան կառուցվում է այս ոլորտի միջազգային բարձր չափորոշիչներին համապատասխան։ Անհրաժեշտ սարքավորումները ներմուծվում են Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Հարավաֆրիկյան Հանրապետությունից, Ռուսաստանից, Շվեդիայից, Իսրայելից։ Աշխատանքներն ընթանում են սահմանված գրաֆիկով։ Աշխատանքի ներկայիս տեմպերի տրամաբանությունը հուշում է, որ ամեն ինչ գնում է եկող տարի ապրիլին ապրանքային արտադրանք ունենալու։ Նատալիա Ուսյան, Արմեն Հովսեփյան, լուրեր։